հատկապես 2018 թվականից հետո ինչն է ամենակարևորը, որ ընտրություններից հետո ոչ մի ցնցում չի լինում, որովհետև ցասում չկա, որովհետև քաղաքացին հստակ գիտի, որ իր ընտրության արդյունքները հաշվի են առնվում, իր քվեն հաշվի առնվում եւ որևէ ձևով որևէ արդյունք չի փոփոխվելու եւ մինչեւ այսօր ինչքան ընտրություններ եղել են, անկախ ամեն ինչից քաղաքացին ում է ցայն տվել, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ի գիտություն ընդունել է հարգելով քաղաքացու ընտրությունը եւ պետք է ասեմ, որ այս առումով էլ մի քիչ կուզենայի իրենք էլ հանգստանան, հանդարտվեն եւ ընդունեն այն արդյունքը, որ եղել է եւ շատ կարեւոր էր նաեւ այս համատեքստում, որ ընտրությունները տեղի էին ունենում նաեւ Էջմիածնում, որը որ համարվում է մեր հոգեվոր քաղաքներից մեկը եւ սա հստակ ազդակ է նաեւ հոգեվոր առաջնորդի համար, որ Էջմիածին ընտրեց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, հետեւաբար Էջմիածինը եւ առհասարակ վաղաշաբաթ խոշորացված համայնքի բնակիչները լիովին կիսում են թե խաղաղության օրակարգը, թե վեհարանը վեհին վերադարձնելու օրակարգը, սա հստակ ցուցիչ է, չնայած այն հանգամանքին, որ եթե ուշադիր եղաք ընտրությունների ընթացքում ցուցադրաբար Կտրիշ Ներսիսյանը մասնակցեց ընտրություններին եւ բնականաբար վստահ ենք, չէ, ում իր քվեն տվեց, փորձելով նաեւ այս կերպով ազդել ընտրողներին, ուղղորդելով ընտրողներին գնալ ընտրատեղամաս եւ ընտրել, մտածելով թե ինքը տենց մեծ բան ունի, էլի, համբավ ունի քաղաքացիների շրջանում,